Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը արտահերթ ռեժիմում եւ այս պահին օնլայն տեսակապով կզրուցենք իրավապաշտպան Արթուր Սաքունցի հետ, բարև ձեզ պարոն Սաքունց։ Ինչպես գիտենք, 17 կուսակցություններ հանդես են եկել հայտարարությամբ եւ պահանջում են իշխանությունների, այսպես ասած, հրաժարականը, նշելով, որ մարդկային եւ տարածքային կորուստները Հայաստանի դաշնակիցների եւ առաջին հերթին Ռուսաստանի Դաշնության հետ ոչ լիարժեք հարաբերություններն ակնհայտ են դարձնում գործող իշխանության սնանկությունը։ Այստեղ չափազանց կարևոր է հենց այս կետը Ռուսաստանի Դաշնության հետ ոչ լիարժեք հարաբերությունները։ Ինչպես գիտենք, ամեն անգամ իշխանափոխություն պահանջելիս հենց այս կետի վրա է շեշտադրում արվում ոչ լիարժեք հարաբերությունների, սակայն միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ հաղորդագրություն տարածվեց, որ Նախիջևանի հատվածում խոցվել է ուղղաթիռ, Ռուսաստանի ուղղաթիռ Ադրբեջանի կողմից եւ ներողություն են խնդրել ասվում է հայտարարության մեջ։ Ձեր մեկնաբանությունները ինչ է կատարում այսօր ներքաղաքական դաշտում եւ ինչ իրողություններ բացահայտեց այս պատերազմը։ Ճիշտ ասած, ես չէի ուզենա 17 կուսակցությունների հայտարարությունը մեկուսի դիտարկել այս օրվա ընթացքում, ես նույնիսկ ասեմ տեղեկատվական, թե ապատեղեկատվական այն ահաբեկչության հետ, որին ենթարկվեց հանրությունը Շուշիում տիրող իրավիճակի հետ կապված եւ նաեւ հայտնի հարցազրույցը Իլհամ Ալիևի, որը ուղղակի հայտարարեց, որ Հայաստանի հետ ինքը որևէ բանակցություն չի վարի, քանի դեռ իշխանության ղեկին է կամ իշխանությունը կառավարում է ուրեմն Նիկոլ Փաշինյանը, այնպես որ այս երկու կարևոր հանգամանքները ես չեմ համարում որպես պատահական զուգադիպություն եւ նույնիսկ ունեմ վարկած, որ դրանք կարող են նույնիսկ համաձայնեցված լինել։ Բայց պատերազմական այս իրավիճակում, երբ որ ռազմաճակատում, հենց այս օրերին, հենց այս ժամերին, հենց այս րոպեներին մարդիկ դեմ առ դեմ կանգնած են հակառակորդի կրակի դիմաց, զոհեր են ունենում, կորուստներ են ունենում։ Եվ այս պայմաններում, երբ որ միակ մտահոգությունը պետք է լինի ռազմական բնագավառում, այսինքն զինված ուժերին թիկունք լինելը, առաջ է քաշում մի հարց, որի հիմնավորվածությունը որևէ տրամաբանական հիմք չունի։ Ավելի խայտարակ։ Իլհամ Ալիևը այս պահին թիվ 1 հակառակորդը Էրդողանի հետ միասին պահանջ է դնում Հայաստանում իշխանափոխության։ Եվ այդ իշխանափոխության պահանջը աջակցություն է ստանում այսպես կոչված պետության մասին փրկության հայտ ներկայացնողների կողմից։ Ավելին սանավելասեն, որ զուգահեռաբար թիրախավորվեցին այն մարդիկ, այն կազմակերպությունները, այդ նույն ուժերի կողմից, որպես սորոսականներ, շատ լավ գիտակցելով, որ իշխանությունը ունի հանձինս այդ ուժերի, այդ մարդկանց անվերապահ աջակցությունը բոլոր քննադատություններով հանդերձ, բոլոր ուրեմն թերությունները բացահայտվելով հանդերձ։ Այսինքն ես տեսնում եմ հետևյալը, որ այս կուսակցությունները մարդ կուսակցությունները իդեպ, որոնք միջև պատերազմել անմիջապես Թավշյա հեղափոխությունից հետո օրակարգում ունեին իշխանությունը վերադարձնելու կամ իշխանության վերականգնելու այդ նպատակը, նրանք կանգ չեն առնում նույնիսկ այս դժվարին իրավիճակներում օգտվելով ինչ-ինչ հանգամանքներից, ունենալով ուղղակի աջակցությունը Իլհամ Ալիևի, ուղղակի ունենալով աջակցությունը Էրդողանի, հա? Եվ սա, երբ որ հարց է տալիս, այդ դեպքում պետության մասին մտածողները կամ պետության քանդողների որակումները ում եք տալիս, եթե ոչ հենց դուք եք պետության քանդողները, որոնք փորձում են թիրախը բոլորին ուրիշ տեղ ուղղել։ Նաև այս պայմաններում անվստահություն ձևավորել, շարունակել անվստահություն ձևավորել իշխանության նկատմամբ, որ անկարող է կամ անունակ է, հետևյալ հարցը, իսկ ինչ չի արել իշխանությունը։ Վերջին հաշվով զինված ուժերը ինչով չեն ապահովված, ռազմամթերքով չեն ապահովված, մարդկային ռեսուրսներով չեն ապահովված, զինամթերքով չեն ապահովված, չգիտեմ ինչով չի ապահովված, հա?
Այսինքն այս հայտարարությունը այս իրավիճակում շատ նման է պատմությանը, որ մենք ունեցել ենք 18-20 թվականներին, եւ որ ռազմահեղափոխական կոմիտե ձևավորվեց դրսի ուժերի կողմից, ներսի մարդկանց միջոցով, որոնք կատարեցին, կազմակերպեցին մայիսյան ապստամբություն այն թունդ ժամանակները, երբ որ հայ-թուրքական պատերազմ էր գնում։ Եվ հիմա այս ուժերը հանդես են գալիս որպես հայրենասիրական, կամ ազգը փրկող կամ պետությունը փրկող, երբ որ պետության թիկունքին խփում են հենց այն ժամանակ, երբ որ ամենաճակատագրական իրավիճակն է։ Այն դեպքում նույնիսկ պետք է որ ռազմաճակատում գտնվողները իրենց թիկունքով պետք է ամուր ունենան։ Հիմա ինչ վերաբերում է ռուսական գործոնին, նույնիսկ չեն թաքցնում, որ այս ամեն ինչը, նրանք տեսնում են, որ կարող է փրկություն լինել միայն Ռուսաստանի միջոցով։ Եվ դա իրենց ուղին է, այսինքն 30 տարի, առնվազն 26 տարի հանրապետական կուսակցությունը գտնվելու իշխանության մեջ միայն ռուսական գործոնով ապահովելով Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, եւ մենք տեսնում ենք դրա անվտանգության արդյունքները, երբ որ մի կետից է, ուրեմն կախված, եւ չունես բազմավեկտոր հարաբերություններ քո անվտանգության ապահովման համար։ Եվ հիմա շարունակում են էլի փորձել, այդ գիծը տանել, այն դեպքում, երբ որ նորից են կրկնում, այս ինչ որ կատարվում է, դա իրենց քաղաքականության հետևանքն է։ Եվ մյուս հարցը շատ լավ գիտեն ռազմական մասը, ես ռազմական մասնագետ չեմ, բայց հողում եմ կատարում ռազմական գործիչներին։ Մեր դեմ ոչ թե Ադրբեջանն է, այլ մեր դեմ Թուրքիան է։ Այդ ինչ եք անելու դուք։ Այդ ինչ վստահություն ունեք Իլխամի մոտ, որ վստահ եք, որ ձեր հետ է բանակցությունները արդյունք տալու։ Այդ ինչ վստահություն ունեք կամ ինչի հիմա վրա է ավելի ճիշտ սկզբում անվստահությունը, որ իբր ռուսական հարաբերությունները վատն են։ Այն դեպքում, երբ որ ամենաբարձր մակարդակով բազմիցս խոսվել է եւ ռուսական կողմից եւ հայկական կողմից վստահություն է հայտնվել, որ այս պատերազմական իրավիճակներում որևէ խնդիր չկա։ Եթե այսինքն արհեստական մոգոներ խնդիրներ, սեփական իշխանության, գալու, այսինքն իշխանության գալու, իշխանատենչության, այդ հագուտը բավարարելու համար սա ուղղակի խայտարակություն է։ Եվ սա պատերազմի օրենքներով ես որպես իրավապաշտպան եմ ասում, որտեղ հիմա կյանքի իրավունքը վտանգված է, յուրաքանչյուրս կյանքի իրավունքը վտանգված է։ Կատարել այնպիսի գործողություններ, որոնք ավելի են վտանգում այդ կյանքի իրավունքը, դա իշխանության եւ կառավարության թիվ 1 պատասխանատվությունն է այդ վտանգավոր գործընթացները կանխելու, որտեղ այն անկայունությունը եւ անվստահությունը, որը կարող է ձևավորվել անվտանգության այս սպառնալիքների պարագայում, էապես նվազեցնելու է եւ նվազեցնում է անվտանգության սպառնալիքների կանխման արդյունավետությունը, որը կատարում են այդ 17 մարդ կուսակցություն։ Լավ, կամ դուք ինչ հանրային վստահություն ունեք։ Դուք ովքեր եք, որ այդպիսի հավակնություն ունեք, իբր գալու եք փրկել։ Մենք ձեր փրկածը տեսանք։ Պետությունը թալանեցիք, բյուջեն թալանեցիք, ռեսուրսները թալանեցիք, այդ պետության անվտանգության ձեր պատկերացրածները հանձինս ձեր դղյակների եւ գործարանների երկրից 10 միլիարդ դոլարի չափով ապօրինի ճանապարհով դուրս բերածների 10-ից 20 տարեկան երեխաների առնվազն 10% անգրագետ դարձրածների ամբողջ տնտեսությունը ոչնչացածների այդ դուք դրա պատասխանատուն եք եւ դա այդքանը անելուց հետո դա ինչ շով եք կամ ինչի իման վրա եք այդպես ուրեմն հավակնություն ներկայացնում։ Ես գտնում եմ, որ այս պահին իշխանությունը շատ պետք է կտրուկ լինի եւ իրապես կասեցնի այդ վտանգավոր գործընթացները, որտեղ պատասխանատվությունը հենց իշխանության ռազմաճակատի առաջնագծում գտնվող մարդկանց ամեն ինչով ապահովելու, այդ թվում ոչ միայն ռազմամթեր, սննդամթեր, մարդկային ռեսուրսներ, այլ նաեւ տեղեկատվական անվտանգության, վստահություն, որ թիկունքում ամեն ինչ նորմալ է։ Իսկ այս 17 կուսակցություն եւ նաեւ ցանկը, ովքեր եք դուք։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւս խորհրդարանական ուժը միացել է այս կուսակցությունների ցանկին։ Այո, այդ կուսակցությունների ցանկին միացել է եւ Բարգավաճ Հայաստանը եղել է հանրապետական կուսակցության ինչպես մշտապես ուրեմն կոալիցիան գործընկեր, այնպես շարունակում է հիմա մնալ։ Դրանք ամբողջ այն խումբն է, մեկ բացառությամբ 1-2 հոգու, որոնք մնացել են ուրեմն քաղաքական, ուրեմն մարգինալ վիճակում, Լուսանսկից դուրս, դրանք հանրապետական կուսակցության ցուցակով 17 թվականի ընտրվածների կազմ է,
որոնք զրկվել են իշխանությունից եւ միջև հիմա ուրեմն չեն կարողանում հաշտել ինչպես կարող կարծես թե իրենք էին փրկում կարծես 2016 թվականի պատերազմը իրենց օրոք չէր կամ այդ ինչ ունեք գործոններ հիմնավորումներ կամ ինչ ունեք առնելիք կամ ասելիք որը կարող է վստահություն առաջացնել կամ թեկուզ մտքով հա ինչ որ տարբերակ առաջացնել կարող եք դուք փրկել Նրանք գտնում են, որ իշխանությունները զրկվել են հայ ժողովրդի ներկայացնելու քաղաքական եւ բարոյական հիմքերից նշված է հայտարարության մեջ։ Իրենք չէ որ պետք է որոշեն։ Առավել եւս հենց իրենք այդ բեռնական խմբի կամ ակումբի անդամները չեն, որոնք այս պատերազմական ծանր պայմաններում բոլշևիկյան ռազմահեղափոխական կոմիտեի հավակնություն։ Եվ տեսեք ինչ է, սկզբից առաջարկեցին բանը պետական կոմիտե պաշտպանության, չէ՞։ Այսինքն չհամարձակվեց։ Հետո թե դա անցավ Այսինքն այդ հակասահմանադրական ըստեյության այդ պահանջը չընդունվում բանը ուրեմն որևիցե իրավական հետևանք չունեցավ, շատ ավելի ռիսկավորվեցին, հա? Եվ հիմա փորձում են նորից են կրկնում թիրախային ապատեղեկատվություն Շուշիի հետ կապված, թիրախավորեցին հանրային այն գործիչներին եւ կառույցներին, որոնք այս պահին հենց ամեն ջան գործադրում են պետության պաշտպանության ուղղությամբ Ռազմաճակատում ամեն ինչ արվում է, ուրեմն պաշտպանություն ապահովելու ուղղությամբ եւ ընդ որ պաշտպանական գերատեսչություն բազմից է ասում։ Այս պատերը եւ բոլորին այդ տեքստը ասում։ Այո, տարածքային որոշակի խնդիրներ կան, բայց պատերազմը շարունակվում է։ Եվ հիմա դու փոխանակ ողքերորես, եթե բան ունես առաջարկելու ներկայացրա։ Ոչ թե ասա թե ես պետք է լինեմ, որ նոր իմ առաջարկները ներկայացնեմ։ Կներեք, դա ի՞նչ է նշանակում։ Դա ինչ բան է ուղղակի խայտարակություն է, հա, տվեք ինձ post, որ ես իմ առաջարկությունները ներկայացնեմ։ Դա խայտարակություն է ուղղակի։ Դուք արդեն post-ում եղել եք, պարոնայք։ 26 տարի իշխանության գլխին եք եղել։ 20 տարի միայն հանրապետական կուսակցությունը։ Ես ինչ երկիր եք թողել։ Պաշտպանության տեսակետից, արտաքին քաղաքականության ռեսուրսների տեսակետից, տնտեսական ռեսուրսների տեսակետից։ Սա է ձեր արդյունքը։ Եվ այս 2 տարվա ընթացքում ինչ հնարավոր եղել արվել է։ Եվ Արսեն Հովհաննիսյանը շատ տեղին նշեց որի հետ կապված էդ հոսորոսական չի։ Ուրեմն այս տեղեկատվական տերորը Իլհամ Ալիևի դաշնակիցները, Էրդողանի դաշնակիցները, որոնք թիրախավորում են այսպես կոչված սորոսականներին որպես նրանց դաշնակից, իսկ իրականում իրենք են հանդես գալիս Իլհամ Ալիևի պահանջը իշխանափոխություն Հայաստանում կատարելու։ Դրանք պետությունը քանդողներն են։ Եվ այս ուրեմն դավաճանական իր բովանդակությամբ, իր գործողությամբ այս գործողությունը պետք է իրավական անպայման գնահատական ստանա։ Վազգեն Սարգսյանի հարցազրույցներից մեկն էր տպվել այս օրերին, հիշողությունների, թե ինչ էր կատարվում 90-ականներին եւ հետաքրքիր զուգահեռներ էին անցկացվում, կարելի անցկացնել այս մերօրյա օրերի հետ եւ ժամանակների ու իրավիճակների, ինչ է պատմությունը կրկնվում ըստ ձեզ։ Գիտեք, պատմությունը շատ ռիսկային է այդպես զուգահեռներ անցկացնել, բայց մի հստակ ուրեմն սկզբունք կա։ Պատերազմի իրավիճակում, պատերազմական իրավիճակում իշխանափոխության պահանջը դա անթույլատրելի է։ Դա պետական ինստիտուտների կազմաքանդում է։ Հասկանալի է, սա շատ պարզ է։ Այսինքն առավել քան անվտանգությանը սպառնացող այդ վտանգների գործոնների արկայության պարագայում պետք է աշխատել այդ գործոնները կանխելու ուղղությամբ։ Եվ այդ պահին իշխանությունը, որը իրականացնում է իր գործառույթները, նա պետք է ունենա աջակցությունը։ Եվ այդ աջակցությունը չպետք է պայմանավորված լինի, որ տվեք մեզ իշխանություն, որ մենք աջակցենք։ Հասկանում եք։ Սա խայտարակություն է ուղղակի։ Հանրության անելիքը հենց աջակցության տեսակյունից այս պարագայում, այս կրիտիկական պահին, հանրության անելիքը ըստ ձեզ։ Եվ որքանով է մեր հանրությունը ապացուցել է բազմիցս, որ քաղաքականապես ավելի հասուն է եւ ավելի առաջ է, քան բոլոր տարբեր ուժերը։ Եվ արդյոք մեր հանրությունը այս պահին կարողանա ճիշտ իրեն դրսևորել։ Մենք տեսնում ենք, որ եթե դուրս ես գալիս համացանցից, ապա տեսնում ես, որ բոլորը զբաղված են գործով, բոլորը զբաղված են թիկունքում ճակատի թիկունքը պահելով։ Եվ այդ ամբողջ, այսպես ասած, աժիոտաժը հիմնականում տարբեր փորձագետների կարծիքով հենց Facebook-ում է գեներացնում եւ չի արտացոլում իրական վիճակը։ Գիտեք, ամբողջ խնդիրն այն է, որ այն ինչ որ սոցիալական ցանցը մեր իրականության մասն է կազմում։ Եվ հիմա եւ իրապես դպրոցներում, կրթական հաստատություններում, մենք մտածում ենք
ինչ տեղեկատվություն, որ հարցիատիրոջը ներկայացնենք, ինչ մեխանիզմներ գործի գցենք, հա, միջազգային հանրության իրազեկման, միջազգային կառույցների իրազեկման ուղղությամբ, եւ հիմա մեզ ինչ որ հարց են առաջադրում, որի ուղղությամբ եթե էներգիա եւ ժամանակ պետք է ուրեմն ծախսես, որտեղ այն ջանքերը, որ հիմա գործադրում են, ուղղված են մեկ բան. ռազմաճակատում գտնվող զինվորի վիճակը թեթևացնել, նպաստել այնպիսի իրավիճակի ձևավորմանը, թե դիմագիտական, թե տեղեկատվական առումով, որպեսզի ծանրությունը միայն նրանց վրա չլինի։ Բայց հիմա այնպիսի հարց են բարձրացնում, որոնք այդ վիճակը թեթևացնելու է, կամ այդ վիճակը թեթևացնող է, կամ այս դիսկուսիան, կամ այսպիսի կեղծ օրակարգը առաջադրելը նպաստում է համախմբմանը կամ փրկությանը։ Ես ուղղակի ապշում եմ։ Այս մարդկանց այդ մարդկությունների ուղեղում միայն մեկ բանն է. իշխանությունը տվեք մեզ։ Ձեզ է թվում, որ իշխանությունը ձեզ է տրվելու։ Իշխանությունը ձևավորել է եւ օրինական ձևավորված է, ժամանակը կգա, բայց դուք ով եք, նույնիսկ եմ տեսել։ Ժամանակը գա եւ ժողովուրդը կորոշի, թե ով է լինելու իշխանություն։ Շնորհակալություն, պարոն Սաքուն, շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, որ Վարգոնզո Telegram ալիքը այս պահին ներկայացնում ամենավերջին թարմ իրադարձությունները եւ նշում է, որ Շուշիում մարտերը դեռևս շարունակվում են եւ չափազանց թեժ է, ժամանակը ցույց կտա, թե ով կհաղթի։ Իսկ ես հիշեցնեմ, որ on-line տեսակապով զրուցեցինք իրավապաշտպան Արթուր Սաքունցի հետ, գլխավոր իրադարձություններին շարունակեք հետեւել առաջին լրատվականի եթերում։